հայ եւ ռուս ժողովրդերի բարեկամությունը գալիս է դարեր խորքից ու պիտի շարունակվի դարեր։ Ինչպես Չարենսներ ասում, մենք եկել ենք դարերից ու գնում ենք հաղթական դեպի դարերը նորից, դեպի վառվող ապագան։ Ոչ ոք չի կարող այդ բարեկամությունը բարեկամության վրա ստվետ գցել։ Հիմա խոսքս ինչի մասին է, ես ուզում էի մեր ներոջը հաստայի, թե արդյոք մեր ժամանակներում գերտերությունների քաղաքական խաղերի պայքարում, երբ այսօր Ուկրաինան դարձել է այդ քաղաքական գործնեության քաղաքական խաղերի մանրադրամը, մենք արդյոք Ռուսաստանը հրաժարվի Ուկրաինայից այդ հարցնելիս։ Զիջի, եթե զիջեց, ուրեմն նա չի մնա որպես Եվրասիական պետության գերհզորդելություն, ուրեմն պիտի պայքարի և իր տեղը պիտի պայքարի աշխարհում։